Lasă-l în pastă, asta grăină! Tișeră, tișeră și am un mechi! Pentru că mea, nu e să că nu am un mechi! Lasă-l la clasă, mea, că mea! Și mă, nu am și pastă, nu ce-ți dali, mă, nu am pastă, nu! De mine e hanem ca el. Ես լակոտները ծնեն Բաքվում։ Մինե ենեն քան ելույթն լսալը։ Իրան քոլա դիզուն, ասում եմ ու դիզուն։ Ու կար չախտամը դիզուն։ Ա բոլա հերիք է, էլի։ Աչախան ու լավ էր աչախտա։ Ինչ է դիա կար հյուրիրը ու կավածը։ Աչախտա մաշի պատում, հա, որ Instagram-ին Կամեսոր Ղարաբաղը այդ ոստիկանությունը բռած են կառավարությունը։ Այդ ավտոները ինչի համար է վռում։ Այդ ավտոները հանեն ծախ են։ Այս ժողովուրդին 2 կոպեկտան յոլա գնա։ Քաղաքացիությունից զրկելու պատճառով։ Մենք էլ ճանապարհ չենք իմանում, դես ու դեն գնում ենք, ես մեկը տնում ես 2000 շտարավ եկա։ Բայց իրաց չի գալիս։ Որտեղ ուզում են կայնում են, որտեղ ուզում են, ինչ ուզում են անում, դրպանները փողով լցա։ Իրանք սաղնան գիդում են, պրոստո իրանք։ Սաղնան Ղարաբաղից։ Այդ տես մարդիկ սաղնան Ղարաբաղից փախել են կրվի ժամանակ։ Դրամատիկ է նկարանել, որովհետև արդեն ասում էին, որ ոստիկանները կարող է հերթական բռնությանը դիմել։ Չէ, բացած հերթական։ Ինչո՞ւ է բանը ապատերել։ Ես չերի խանի կաչոնը դողցանը, որ դա չկարող համ։ Ես հիմա ես մենք դուք ասում, ես ուզեի կարող։